ինչպես տեսել են դեպքերում, երբ որ կանոնակարգ օրենքը երկակի մեկնաբանության տեղիք է տալիս, ինչը այս պարագայում չկա, դուք կարող եք բացել եւ կարդալ, կլսեք, կարող եք բացել եւ կարդալ, այն պարագայում, երբ որ կանոնակարգ օրենքը մեկնաբանության խնդիր է ունենում, այդ մեկնաբանությունը կարող է տալ, օրինակ, պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովը, եւ ես պարոն Քոչարյանին ասել եմ, որ պետք է ինչ-որ լուծում գտնվի եւ իրավական առումով ինչ խնդիրներ գոյություն ունեն։ Այն մամուլում տեղ գտած տեղեկությունները, որ ինչ-որ միտում կա դա չհրապարակելու, սա ոչ թե հրապարակելու չհրապարակելու մասին, այլ հրապարակելու ձևի մասին է։ Այնուամենայնիվ, զեկույցը հրապարակվելու է, չի կարա չհրապարակվի։ Այլ հարցը, թե դա կարվի ինչ ֆորմատով, որովհետև եթե նույնիսկ դա մտներ լիագումար նիստ, եթե մտներ, որ կրկնում եմ, չէր կարող եւ չի կարող, բոլոր իրավաբանական ձևակերպումները դրա մասին են խոսում, չի կարող մտնել, միևնույն է դա լինելու էր փակ ֆորմատով եւ ես չեմ բացառում, որ կարող են լսումներ լինել փակ ֆորմատով, որ կարող են ընդդիմադիր պատգամավորներ, մեր պատգամավորներ օրինակ գնալ գաղտնի բաժին ծանոթանալ, ես չեմ բացառում, որովհետեւ ինքներդ հասկացեք, հնարավոր չի զեկույց, որտեղ պայմանական կան մեր զորամասերի, մեր զինված ուժերի մասին տեղեկություններ լինեն ուղիղ եթերում։ Ուստի սենց թե նենց, կրկնում եմ, սենց թե նենց դա հրապարակվել է, դա չի կարող չհրապարակվել։ Հրապարակային կներկայացվի։ Դա այո, այո, հիմա քննարկում ենք իրավական ձևակերպում տալիս, պարոն Քոչարյանի ասածը, պարոն Քոչարյանը ինչու էր այդպիսի ակնարկ անում, այսինքն ըստ էության ասաց, որ էլի չհրապարակվի, ասաց, որ մենք կհանդիպենք այս տաղավարում եւ կշարունակենք խոսակցությունը ուղիղ իրավական ճգնաժամից էր։ Գիտեք ինչ, վերցրեք կանոնակարգ օրենքը, վերցրեք, դուք բոլորը տառաճանաչեք, վերցրեք։ Որ կարգավորումներով է գրված է հանձնաժողով ստեղծելու մասը, շատ հեշտ է գտնել, եւ կարդացեք, բարձր կարդացեք։ Թող այդքան հետաքննող լրագրողներ կան, չէ՞, կա, չգիտեմ, Հետքը կա, կա Civilnet-ը, կա տարբեր դուք էլ նայեք, նայեք։ Ազգային ժողովի նախագահին հանձնելուց հետո նախ ինքը իրավական առումով ինքը նույնիսկ չի էլ հանձնել։ Իրավական առումով չի հանձնել։ Բան կա, խնդիր կա այնտեղ, իրան հարցրեք, թող ինքը բացատրի։ Այսինքն իր կողմից էլ խնդիր կա, պարոն Սիմոնյան։ Լսեք, իր կողմից խնդիր չկա, սա մեկնաբանության խնդիր է։ Կրկնում եմ, այն դեպքերում, երբ որ մեկնաբանության խնդիր կա, ինչ պետք է անեմ ես, դուք, որևիցե մեկ այլ քաղաքացի, դիմում ենք համապատասխան մարմիններին, որոնք այդ ձևակերպումը մեկնաբանում են, այսինքն, արդյոք այս նախադասությունը պետք է սենց մեկնաբանել, թե չէ, սենց չպետք է մեկնաբանել։ Այդ գործողությունները բոլորը իմ կողմից արված են, բոլոր պատասխանները ես ունեմ, ես ունեմ պատասխան Ազգային ժողովի պետաիրավական հանձնաժողովի կողմից, ես ունեմ պատասխան Ազգային ժողովի իրավաբանական վարչությունից, եւ ես ունեմ իմ իրավաբանական կրթությունը, եւ ես ունեմ նաեւ պարոն Սողոմոնյանի, մեր քարտուղարության ղեկավարի մեկնաբանությունը, որոնք բոլորը իդենտիկ են։ Հիմա ինչի հետ կապված իդենտիկ կոնկրետ, որ լիագումար նիստեր մտցնելու իրավական հիմք չկա։ Ես չեմ անելու որևիցե բան։ Կարգավորվում դա որևէ կերպ ձեր հայեցողությամբ։ Կարգավորվում է, տեսեք, ասում եմ, բացեք, կարդացեք, գրած է ժամկետները կոնկրետ ֆիքսած է, գրած է այն ժամկետներն է, որտեղ որ այդ հանձնաժողովը իր գործունեությունը իրականացնում է եւ ավարտում է։ Հասկանում եք։ 3 անգամ կարող է երկարացվել, հետո հանձնվում 4, 5, 6 հարցը դա չի։ Ասում եմ, գրած է հայերեն լեզվով, հայերեն գրած գիտի, մեկնաբանության խնդիր է։ Ինքը այլ կերպ է փորձում եղել։ Ես Արարատ Միրզոյանի այն ժամանակվա բանին ծանոթ չեմ եւ ես նախադեպային իրավունքով գործող հիմնարկ չեմ։ Կրկնում եմ, գոյություն ունի կանոնակարգ օրենք, որի մեկնաբանության հարցը այն դեպքերում, երբ որ մեկնաբանության խնդիր կա, իրականացնում է պետաիրավական հանձնաժողովը։ Նորից եմ կրկնում, նաև ունեմ Ազգային ժողովի իրավաբանական վարչության տեղեկանքը, նաև ունեմ մեր քարտուղարության, պարոն Սողոմոնյանի մեկնաբանությունը, եւ այդ երեքի մեկնաբանությունը իդենտիկ են, եւ պարոն Քոչարյանը կարող է ամեն ձև մեկնաբանել իր ցանկությունով, իր պատկերացումով, դա իր իրավունքն է, Բայց ես նախադեպային իրավունքով չեմ առաջնորդվելու։ Որևանյան, ես ճիշտ հասկացա, ձեր եւ պարոն Քոչարյանի։ Ռոզան ջան, դուք բաց թողեցիք, ես դրա մասին արդեն խոսել էի, սա միանշանակ դա ներկայացվելու է։ Այն դեպքում նույնիսկ երբ որ դա ներկայացվեր, եթե նույնիսկ ներկայացվեր լիագումար նիստերի ընթացքում, դա փակ տրամաբանության մեջ է լինելու, որովհետև միջև լարվածություն կա։ Այլակ, եթե դուք ինձ հարց եք տալիս, ուրիշ կարծիք ունեք, ես ուրիշ կարծիք ունեմ, իմ ու ձեր մեջ լարվածություն կա։ Կարծում եմ, որ ոչ, չկա լարվածություն։ Սա իրավաբանական ձևակերպման երկու տարբեր մեկնաբանություններն են։ Հիմա ես հիմք ընդունելով նաև այդ բոլոր երեք մարմինների տեղեկանքը, որոնք կրկնում եմ իդենտիկ են, ես իմ որոշում նախ եւ առաջ ասում եմ, հələ իրավական առումով պարոն Քոչարյանը իրավական առումով, այն որ ասում էր մի ամիս անցնում, ամսի 3-ին եմ ուղարկել, չի ուղարկել։ Գնացեք իրան ասեք, որ համարն այդ գործի, որ ուղարկել է։ Սա ամեն դեպքում ինքը գիտի ձևը, ինքը գիտի ձևը։ Ոչ միայն սա իր զեկույցը ներկայացնելու այսպես իրավական եւ հանգամանքներ ուսումնասիրելու համար է, այլ նաև սա քաղաքական որոշակի բան է այս ամեն ինչի մեջ։ Արդյոք Նիկոլ Փաշինյանի ցանկությամբ չի, ընդհանրապես չի քնվում, չի ներկայացվում։ Ոչինչ, որ Նիկոլ Փաշինյանի եւ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ցանկությամբ է, որ ընդհանրապես դա իրականություն է դառնում։ Ոչինչ, որ ոչինչ, հիմա տեղեկանում է, հիմա դուք ինձ օգնում եք տեղեկանա, հիմա դուք ինձ օգնում եք տեղեկանա, այդ հանձնաժողովը ստեղծվել է մեր նախաձեռնությամբ, Հայաստանի Հանրապետության վարչապետը 10 ժամից ավել զեկուցել է, մեզ դա պետք է, որովհետև մենք ենք ինչ-որ բաների մեջ մեղադրվում, ինչ-որ իրավիճակների պարագայում, եւ դա մենք արել ենք նաև այդ մեղադրանքները ջրի երես հանել եմ, եւ դա հրապարակվելու է, կրկնում եմ, մեխանիկական իմաստը, դա կլինի լիագումար նիստի մեջ, թե կլինի օրինակ, կրկնում եմ, օրինակ լսումների ֆորմատում, թե օրինակ ընդդիմադիր պատգամավորները որպես գաղտնի մաս տիրապետող քաղաքացիներ կգնան առաջի բաժին կծանոթանան, սենց թե նենց, դա հրապարակվելու է։ Հիմա խնդիրը վեճը, խոսակցությունը գնում է լիագումար նիստներ արելու համար։ Ես ասում եմ իրավական հիմք ես այս պահին չեմ տեսնում եւ դրա համար ունեմ ոչ միայն իմ կարծիքը, իմ գիտելիքները, իմ որոշումը, այլ համապատասխան երեք հիմնարկի, չգիտեմ, մնում է, չգիտեմ, Հռոմի պապից մի հատ էլ թուղթ վերցնեմ, որ գրի, որ այո, դա հարգելիները, որ ժամկետները, որոնք որ նախատեսված են կանոնակարգ օրենքով, հարգելիներս, գնացեք, այսքան բան է, այսքան բան է, բացեք, կարդացեք, գրված է, որ ժամկետները ավարտվել են, գիտեք ինչ, 2.5 տարուց ավել է անցել։ Այդ ժամկետը, այդ հանձնաժողովը չի տրվում մի Պարոն Քոչարյանը ժամկետ խախտել։ Հարցը խախտելը չէ, հարցը այն է, որ իրոք գործը այնքան ծավալուն է եղել, որ դա երկար ժամկետ է իրանից վերցրել եւ պարոն Քոչարյանին ես ոչ մի բանի մեջ այս առումով չեմ մեղադրում։ Հարցնում եմ, մեղադրանքի համար չէ, խախտվել է իր կողմից ինչ-որ ժամկետ։ Դե ժամկետ, ասում եմ, Շողիկ ջան, կլինի, բացեք հայերեն լեզվով իրեք նախադասություն։ Դե այնտեղ խախտվել է։ Դե բա ինձ ի՞նչ եք ուզում որ խախտվել է։ Ուզում ինքը ասեք, որովհետև ինքը այս ընթացքում պնդում է, որ ինքը ոչ մի խախտում չի արել։ Ինքը սխալ է մեկնաբանում, ինքը սխալ է մեկնաբանում կանոնակարգ օրենքը, ես իրեն հարգելով կանոնակարգ օրենքի այդ մեկնաբանության հետ կապված հարցում եմ արել եւ արդեն պատմեցի ձեզ, որ երեք իդենտիկ պատասխան եմ ստացել։ Ինչ ձևաչափով է, որ Ինչա՞։ Չի գնալու, ավելի երեխեք, բայց չի կարելի րոպե մեկ գալ ու նույն հարցը տալ, ոչ, չի գնալու արդեն։ Ինչ ձևաչափով է որոշվելու, թե ինչ ֆորմատով ներկայացնել։ Որոշվելու է անել մաքսիմալը, որոշվելու է անել մաքսիմալը, որը որ հնարավոր է հանրային դարձնելու համար։ Կրկնում եմ, մասեր կան, ասենք չի կարելի հրապարակել, օրինակ չի կարելի նենց անել։ Ում դաշտում է դա, Ազգային անվտանգության ծառայությունը։ Չէ, չէ, մեր դաշտում է, չէ, մեր դաշտում է, մեր դաշտում է։ Ես ասեցի, ես պատկերացնում եմ, որ լավ, օքեյ, խնդիր կա, իրավական ձևակերպման խնդիր կա եւ ես օրենքի բերումով չեմ կարող բերել, հա, նիստերի դահլիճ որպես լիագումար նիստի, բայց մենք կարող ենք օրինակ լսումներ կազմակերպել, անունը չդնենք, նույն բանը լինի, ուղղակի ուրիշ վերնագրով լինի, ի՞նչ տարբերություն։ Այս բան որոշում չկա ձևաչափի եւ հրապարակման ժամկետների վերաբերյալ։ Ես մշտապես իմ բոլոր գործընկերներին, անկախ նրանից, իրանք ինձ ինչ-որ բանի մեջ կմեղադրեն, իրանք իմ հետ անհամաձայնություն կունենան, ես իրանց դուք այս իմ պատմության ընթացքում քաղաքական չեք գտնի մի դեպք, եւ երբ որ ես իմ գործող գործընկերոջը քննադատում եմ, ես կամ խուսափում եմ, կամ չեմ պատասխանում։ Այս պարագայում պարոն Քոչարյանի հետ ես նույնպես որևիցե վեճ չեմ տեսնում։ Ես տեսնում եմ մեկնաբանության խնդիր։ Պարոն Քոչարյանը իր գիտելիքների սահմաններում այդ ձև է մեկնաբանում։ Ես ասում եմ, որ կներեք, եթե ինքը պետք է մեկնաբանի, ինքը պետք է որոշում կայացնի, թող գնա որոշում կայացնի։ Ես եմ որոշում կայացնողը, իմ համար որոշման հիմք է հանդիսանում օրենքը եւ դրա տակ դրած փաստաթղթերը։ Երբ կբերեք եւ ինչ ձևաչափով։ Նախ եւ առաջ իրավական առումով պարոն Քոչարյանը իրավական առումով հələ թող հանձնի։ Իրավական առումով գործառույթ կա, որը որ նորից տեղեկացրեցին, որ ինքը կատարել։ Չէ։ Պարոն Սիմոնյան, այսինքն ձեր Ներողություն։